մենք արդեն 3 օր է համբերատար հետևում ենք այն քննարկմանը, որը ծավալվում է եւ անդադար շրջանցում է այն բոլոր խնդիրները, որ ծառացած են մեր երկրի առաջ. Սահմանները, գերիների հարցը եւ մնացյալ բոլորը։ Դրա մասին խոսելու փոխարեն մենք ստիպված ենք ազգային ժողովի վերջին այսօրվա ելույթները նվիրել օրվա ընթացքում հնչած մտքերի հակադարձմանը։ Ինչ արած, դուք եք մեզ դա ստիպել անել, սկսեմ Սերգեյ Բագրատյանի ելույթից։ Ինքը նշեց, որ անհրաժեշտ է, որպեսզի ստեղծվի 44-օրյա պատերազմը հետաքննող հանձնաժողով, որպեսզի պարզվի, թե ովքեր են մեղավորները։ Պարոն Բագրատյան, դուք կամավոր կամ գուցե մամուլում ասում են, որ պարտադրանքով միացել եք այդ մեղավորների թիմին։ Ավելին այս պահին չեմ ասելու։ Պարոն Սիմոնյանը, ես դրա մասին կարծես չխոսեցի։ Եվ առհասարակ խոսելով այդ դիսկուրսի մասին, Աստված հոգին լուսավորի բոլոր այն մարդկանց, ովքեր զոհվել են այդ պատերազմին, ովքեր ազգական են այդտեղ կորցրել, եւ փառք ու պատիվ բոլոր այն մարդկանց, ովքեր դրան մասնակցել են, բոլոր 3 պատերազմներին։ Ալեն Սիմոնյանը իր ելույթի ընթացքում խոսեց կառավարական համառանոցների մասին, ակնարկեց 3-րդ նախագահի համառանոցի խնդրին, հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության 3-րդ նախագահը իր վարած առաջին կառավարության նիստի ժամանակ հրաժարվել է պետության կողմից իրեն հասանելիք օրենքով սահմանված համառանոցով։ Այս պարզապես հիշողության թարմացման համար այն ժամանակ որևէ փոփոխություն կառավարման համակարգում չկար։ Շատ-շատ իմ գործընկերները խոսեցին վարչատարածքային բաժանման օրենքի մասին 2010 թվականին ընդունած։ Պարզապես կարիք չկա, որպեսզի ես նորից բարձրաձայնեմ, որ դա ներպետական փաստաթուղթ է, որ դա որևէ հղում եւ որևէ կերպ չի կարող օգտագործվել միջազգային հարաբերությունների ժամանակ։ Այս մեկը, երբ որ խոսում եք համագործակցությունից, այս մեկը համագործակցության մաս որպես կարող եք դիտարկել։ Եթե ձեր դիվանագիտական ներուժը չի ներում, որպեսզի բացատրեք հակառակորդին, որ այդ փաստաթուղթը չի կարող լինել դիվանագիտական բանակցային սեղանի նյութ փաստարկ, մենք պատրաստ ենք ամեն կերպ մեր դիվանագիտական ներուժը ծառայեցնել դրան, որպեսզի ձեզ ցույց տանք, թե ինչպես դա անել։ Այսօր բավական խոսվեց մարտի 1-ի մասին։ Ձեզանից շատերը երևի գիտեն, որ իմ ներկայությամբ բավական դժվար կլինի խոսել, թե ով էր մարտի 1-ի հիմնական մեղավորներից մեկը։ Բավական դժվար է իմ ներկայությամբ այդ փաստերը խեղաթյուրել։ Բայց ուզում եմ խոսել մեկ այլ արունյոտ փաստի մասին։ Նոյեմբերի 9-ից 10-ի գիշերը տեղի ունեցած դեպքերից հետո, մի քանի օր հետո, այստեղ նստած երիտասարդներից մեկը, միջալոց բացարձակ շահարկումից դուրս, մենք դեմ ենք ցանկացած տեսակի բռնության, բայց այս աթոռներից մեկին նստած երիտասարդներից մեկը գտնվեց կախված, թե ինքնասպանության այլ միջոցեր ընտրել, ներողություն եմ խնդրում, արդեն չեմ ինչ, կամուրջից նետված ներողություն ընտրում։ Երբ որ այդ բաներից եք խոսում, ու մամուլում շրջանառվում էր, որ շատ ու շատ ԿՊԱ-ականներ այս կամ այն կերպ կարող են կապ ունենալ այդ մահվան հետ, խորհուրդ կտամ այդ օրվա մասին չխոսալ։ Ձեր ձեռքերն էլ այդքան մաքուր չեն, ձեր ձեռքերին էլ արյուն կա։ Շառնակելով Հակոբ Արշակյանի ելույթի մասին, պիտի ասեմ, Հոմինասյանը արդեն ասեց, որ մեր դիվանագիտական կորպուսի նոր հենք հանդիսացող Լիլիթ Մակունցը վստահ էր, որ Թուրքիան չի ներգրավի, ավելացնեմ, որ Մինասյանի ասացին, պարոն Մանուկյանի ասացին, Արմեն Գրիգորյանը, որ այն ժամանակ զբաղեցնում էր Անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը, մոտ օրերս ամենայն հավանականությամբ կդառնա արտաքին գործերի նախարար, նույնպես պնդում էր, որ որևէ խնդիր չկա, բացառում ենք Թուրքիայի ներգրավում։ Էս էր ձեր հերատեսությունը միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտական։ Շառնակեմ, Նվեր Մնացականյանին տված իր հարցազրույցի ընթացքում
վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը ասաց, որ մեր նախատեսած պարազինումների գնման պլանով նախատեսված էր գնել դրոններ։ Ասում է, բայց մեջը չէինք գրել ու մի ցառնեինք, մենք էլ չարանք։ Բացեք, նայեք, դա իր ելույթն է, այս դրոնների հիշատակում։ Ես հիշում եմ, որ այն ժամանակ բավական հաճախ շապատը մեկ վիդեոներ էին տեղադրվում տեղական արտադրության ԱԹՍ-ների, բայց դրանց գնումը նախատեսված էր մեր կողմից հաստատված սպառազինությունների գնման պլանով։ Զինվորի հացը ուտելու հետ կապված։ Վերջերս Պարաթիվին բավական լավ լրագրողական հետազոտություն է արել 18-ից հետո բանակում չարաշահումների ու զինվորի հացը ուտելու մասին։ Ու ևս մեկ անգամ վերահաստատեմ այն, ինչ որ ասել են շատ ու շատ հանրապետական գործիչներ. զինվորի հացը գողացողը շանտղ է։ Շարունակելով, ինչ։ Երևի ակնկալեցիք, պարոն Ալեքսանյան, որ ես չեմ պատրաստվում ռեպլիկաներին արձագանքել, բայց նաև ակնկալում եմ, որ դրանք չեն լինի։ Շարունակելով, եղել են մամուլում հրապարակումներ, որ 44 օրյա պատերազմի ընթացքում եղել են հանցավոր կանխիկացումներ, ֆիկտիվ, այս մեկը ձեր հետ չէր, պարոն Պապյան, ֆիկտիվ ՍՊ-ների միջոցով, պետական բյուջեից կանխիկացումներ պատերազմի ժամանակ։ Այս մեկը արդեն ձեր մասին եմ խոսելու, պարոն Պապյան։ Այդ որ տենց հպարտ խոսում եք, ձեր օրոք ձեռք բերված զինատեսակների մասին։ Ու եթե չեմ սխալվում, պարոն Ալեքսանյանը չգիտեր, թե որ տոկոսն է կազմում, ուրեմն սուերի արժեքը կազմում է 190 միլիոն դոլար մոտ, որը կազմում է ձեր հպարտորեն ներկայացված ծվի 76%-ը։ Սա մարդկության պատմության ամենաթանկ սելֆին է, 76%-ը, 190 միլիոն դոլարի կարգի, որպեսզի այդ պահին կառավարությունը ղեկավարող մարդը սելֆի անի, առանց չկրակող օդանավեր։ Շարունակություն, պարոն Աղազարյանը խոսեց նրա մասին, թե արդյոք ընդդիմադիր քաղաքական ուժերից որոնք են մասնակցություն ունեցել 44 օրյա պատերազմին։ Հազարից ավել, շուրջ 2000 հանրապետական մասնակցել է 44 օրյա պատերազմին, ինչպես և մեր շատ ու շատ հայրենակիցներ և փառք ու պատիվ իրենց, հայրենիք կուսակցությունը ունեցել է զորախումբ առանձին, իսկ ինչ վերաբերվում է, դե դաշնակության մասին արդեն իսկ խոսվեց, իսկ ինչ վերաբերվում է վերջին շրջանում առկա խնդիրներին, ընտրությունների նախորեին, երբ որ դուք զբաղված էիք տարբեր գործիքներով Հայաստանի մարզերում շրջելով և դրանով մեզ սպառնալ փորձելով, մեր դաշինքի անունից պաշտպանության նախարարությանը գրել է պաշտոնական գրություն, որ պատրաստենք անցնել զինվորական ծառայության, հերթապահության Սյունիքի կամ Արցախի կամ Հայաստանի ցանկացած հատվածում, որտեղ կա դրա կարիքը։ Ուղղակի տարբերությունը կայանում է նրանում, որ երբ որ քաղաքացիական պայմանագիրը մեր իշխանության օրոք մեզը հարցով դիմել էր, մենք իրենց այդտեղ ընդառաջելու խնդիր չկա, բառը սխալ չօգտագործեմ, իսկ ես պարագայում մենք ստացանք պատասխան, որ դրա կարիքը չկա։ Դե մենք տեսնում ենք, ոնց դրա կարիքը չկա, արդեն երկու ամսից ավելա տեսնում ենք։ Շարունակելով, այն բոլոր փաստերը, որ պարոն Վարդանյանը, եթե չեմ սխալվում, ներկայացնում էր որպես ժողովրդավարության մեծ հաղթանակներ, այո, դրանք ժողովրդավարության մեծ հաղթանակներ են, քվոտավորումը 1/3-ի, փոխոսնակի պաշտոնը և այլն, չթվարկեմ, դրանք բոլորը Հայաստանի Հանրապետական կուսակցության կողմից առաջարկված և ամեն կերպ առաջարկած և ամեն կերպ քարոզած համադրությամբ են։ Այնպես որ դրանք որպես ձեր բաստիոնի ձեռքբերումներ մի նկարագրեք։
Վերջում հուսամ, որ այսուհետ կարիքներ չեն առաջանա նման հերքումների եւ պարզաբանումների։ Այս երկու օրվա ընթացքում եղան շատ падգամավորներ, որոնք որոշել էին Ամամ ջան, ավարտվելա ժամանակ։ Պասվարկյան, ոնսմեն։ Որոնք որոշել էին իրենց ելույթը նվիրել ավելի շատ դաստիարակչականի։ Պատիվ ունեմ դաշինքը կողմ է քվեարկելու Իշխան Սաղաթելյանի տեկնացությանը, վստահ լինելով, որ մեր պայքարի ընկերը մարդում հետ 8 ամիս մի քիչ ավել շարունակ ամեն կերպ պայքարել ենք հակահայ դրսևորումների դեմ, լավագույնս կներկայացնի մեր ժողովրդի շահերը ազգային ժողովի նախագահության կազմում։ Շնորհակալություն։